Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երեկ ուշ երեկոյան հայկական ժամանակ թերթի հոտվածագիրը նշել էր, որ Գեղամ Նազարյանը ստում է և գիրանցեցիների հետ հանդիպման ժամանակ չի հնչել միտք, որ գյուղի կենտրոնը կարող է անցնել, գյուղի կենտրոնով կարող է սահման անցնել։ Ես ձեզ ուզում եմ վստահեցնել, որ Գեղամ Նազարյանը երբեք չի ստում և գյուղի կենտրոնը դա ոչ թե աշխարհագրական կենտրոնն է, այլ պատմական կենտրոն, ինչպես Երևանի, Սանկտ Պետերբուրգի, Վաշինգտոնի։ Գյուղի կենտրոնը այնտեղ է, որտեղ գտնվում է գյուղի եկեղեցին, գյուղի դպրոցը, գյուղի կալը և գյուղի գրասենյակը։ Եվ հետո ամենակարևորը, չի կարելի կտանքի հոգեբանական կտանքների ենթարկել մարդու, որը ապրում է սահմանում, որը տասնամյակներով ապրել է սահմանում ու պահել է սահմանը, և գյուղի բնակիչների պահանջը մեկն է, իրենց օրինական պատկանող ոչ մի թիզ հող չհանձնել հարևան հանրապետությանը։ Մարիա Կարապետյանը նշում է, որ ոչ մի մետր քառակուսի հող Հայաստանի Հանրապետության տարածքից չի հանձնվելու Ադրբեջանին, գիրանցեցիները նույնն են պահանջում, որովհետև այսօր վտանգ կա, որ իրենց օրինական կադաստրով տրված հողը, որը միշտ տասնամյակներով Սովետական Հայաստանի տարիներին, դրանից առաջ Հայաստանի Հանրապետության տարիներին եղել է իրենց, իրենց պապի սեփականությունը, մնա իրենց սեփականությունը։ Գիրանց գյուղի բնակչի պահանջը սա է, և չի կարելի նրան հոգեբանական կտանքի ենթարկել և այլն։ Ինչ վերաբերվում աստատին, ապա մի քանի վարկյան ավել կխոսեմ, մի բան եմ ուզում հիշեցնեմ։ Երբ որ հայտնի դարձավ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նոր գրասենյակը լինելու է Սայաթ Նովա Չարենց, ավարտում եմ հիմա, Չարենց խաչմերուկում, ես գրեցի, որ շատ ուրախ եմ, որովհետև ոնց որ ԿՊ-ի գործերը լավացել է և իրենք նոր գրասենյակ ունեն, որին հաջորդեց տաղանդավոր քաղաքական գործիչ, այսօր ԿՀ նախագահ Վահագն Հովակիմյանի հուզառատ գրառում է այն մասին, որ Գեղամ Նազարյանը ստում է և նման ոչ մի բան չկա, բայց մեկ օր հետո ինքը այնտեղ նիստի էր մասնակցում, հետո ներողություն էլ չխնդրեց։ Այսքանը, որ ստի մասին իմանաք։